Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, հուսամ թույլ կտաք, ես էլ մի փոքր չարաշահեմ։ Հարգելի գործընկերներ, ես նախ անդրադառնամ մի քանի հնչեցված հարցադրումներին ու ելույթներին, նախ ատեստավորման անհավասար պայմանների մասին։ Մրցակցությունը ինքնին անհավասարության եւ հավասարության մասին է, պարոն Օհանյան։ Եվ եթե կա ապահովված մրցակցային իրավիճակ, երբ մարդիկ կարող են հավասարապես օգտվել հնարավորությունից, կարծում եմ դա ավելի շատ հավասարության մասին է, քան անհավասարության մասին։ Եվ այսօր ասել, որ պետքա բոլորինը համատարած բարձրացնենք աշխատավարձերը ու բանակում չունենանք մոտիվացիոն համակարգ, ես դրան դեմ եմ, եթե անգամ այդ ֆինանսական հնարավորությունը լինի, ես կողմ կլինեմ, որ ատեստավորման սանդղակում ֆինանսական մասը ըստ հարաբերակցության բարձրանա, բայց համատարած բոլորի աշխատավարձը չբարձրանա, որովհետև դա դեմոտիվացնում է զինվորականությանը։ Եւ համեմատել այսօր նորից կրկին պարեկին ու զինվորականին այն պարագայում, երբ ատեստավորված զինվորականի աշխատավարձը 205-ից 470,000 դրամով ավելացել է։ 205-ից 470,000 դրամ։ Սա կարծում եմ փոքր գումար չի, ու եթե հնարավորությունը ստեղծված է բոլորի համար, ինչու չպիտի դրանից օգտվեն բոլորը։ Այն ինչ վերաբերում է նրան, որ սահմանում կանգնած մարդը ժամանակ չունի, չի կարողանում, մենք հիմա ապահովում ենք նաև դրա համար պայմաններ, այսինքն հնարավորություն ենք տալիս, որ զինվորը ունենա բավարար ժամանակ իր ատեստավորման վրա ավելի շատ աշխատելու, իր ֆիզիկական վիճակը ավելի բարելավելու համար։ Իհարկե չեմ կարող այս ամբիոնից չողջունել, որ ազգային ժողովի падգամավորի որդին որոշում է ընդունել դառնալ պայմանագրային զինծառայող պաշտպան հայրենիաց ծրագրով։ Ես սպասում էի, որ ազգային ժողովը կծափահարի, բայց չծափահարեց։ Իրականում սա նաև նրա մասին է, որ ոչ միայն համակարգը հավասար է, բոլորի համար է, այլև այն շատ գրավիչ է, եւ այսօր մեր երիտասարդները, պատանիները որոշում են ընդունում դառնալ զինվորական եւ իրենց կյանքը կապում են զինվորականության հետ։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, 1.5 տարի զինվորական ծառայությունը դարձնելու նախաձեռնությունը ունի մեկ նպատակ՝ Հայաստանի Հանրապետության բանակը դարձնել օր առաջ ավելի պրոֆեսիոնալ եւ սրա հիմքում, ինչպես նշել եմ, ընկած է մեր համալրման արդյունավետությունը եւ նախկինում ես առիթ եմ ունեցել հնչեցնել թվեր, այսօր այլևս թվերի մասին չեմ խոսի, բայց եթե կրկին կլինեն հաշվարկների հետ կապված կասկածներ եւ պատրաստ եմ եւս մի անգամ այս հարցին անդրադառնալ։ Շնորհակալ եմ։